Այս պահին ծնողները իրենց ձեռքերի պաստառները տեղադրում են Եվրատեսիլի պաստառների դիմաց խորհրդանշական ձևով, նշենք, որ այս օրերին այս տարի Հայաստանում տեղի ունենալու Եվրատեսիլը եւ ըստ երևույթին նրանք նաեւ պահանջ ունեն եվրոպական հանրությանը Բարի գիշեր։ Դեչը մեկի գլուխը ծակեմ արդեն ծակական։ Վիճաբանություն տեղի ունեցավ անվտանգության աշխատակցի եւ այդ կորածին ծառայողների ծնողների միջեւ ըստ երևույթին անվտանգության աշխատակիցը թույլ չէր տալիս, որպեսզի պաստառները տեղադրվեն Եվրատեսիլի պաստառների դիմաց։ Ոստիկանները կարճ ժամանակում հանդարտեցրեցին իրավիճակը։ Thank you.